Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, վստահ եմ տեղյակ եք։ Օրվա իշխանությունները նախաձեռնեցին ծայրահեղ հրատապության կարգով ընտրական օրենսգրքում փոփոխություն, ըստ որի այլևս կուսակցությունների դաշինքները չեն կարող օգտագործել անձնանուն դաշինքի անվանման մեջ։ Մարտի 31-ին միայն մեկ քաղաքական միավոր կար, որի անվանման մեջ այլևս օգտագործվելու էր անձնանուն։ Դա ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ դաշինքն է։ Չնայած այդ ամենին, գիտակցելով, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ, Վենետիկի հանձնաժողովի կանոններով եւ ընդհանրապես եվրոպական փորձի համաձայն, ընտրություններին երկար ժամանակահատված է մնում նման փոփոխություններ, որոնք իրենց էության մեջ բովանդակային են, սուբստանտիվ են, արգելվում են, իրենք այս գործողությունները կատարում են։ Եվ կատարում են այն փաստացի միայն մեկ անձի ցանկությամբ, միայն մեկ քաղաքական միավորի ցանկությամբ։ Իդեպ ընտրական օրենսգրքի մասին այդ մեկ անձը ժամանակին մի հետաքրքիր ձևակերպում էր օգտագործում։ Եկեք լսենք այն։ Ես ընդհանրապես չեմ հանդգնի երբևէ ասել, որ ընտրական օրենսգրքում պետք է փոփոխություն տեղի ունենա, ինչպես դուք ասիք, իմ ուզած տարբերակով կամ իմ նախընտրած տարբերակով, որովհետև ընտրական օրենսգիրքը մի փաստաթուղթ է, որը եթե լայն ընկալում եւ ըմբռնում չունենա քաղաքական ուժերի եւ հանրության շրջանում, մենք կկորցնենք շատ կարևոր բան։ Սիրելի հայրենակիցներ, տեսեք հերթական սուտը ինչպես է լինում։ Հերթական մանիպուլյացիան ինչպես է լինում։ Խոսել ընտրական օրենսգրքի մասին մեկ ձևով, այնուհետև իրականացնել լրիվ այլ մոտեցումը։ Սա է այն իրականությունը, որը պատկերացնում ենք այս իշխանությունների մասին։ Սա է այն իրականությունը, որը փաստական հանգամանքներով է հաստատվում։ Գիտեք, վստահ եմ մեր հանրությունը այս ամենը արձանագրել է, այս ամենը փաստարկված արձանագրել է եւ դրանից էլ հետեւությունները կատարել է։ Փոփոխությունները հենց այդ նպատակով էլ ասում ենք, որ անխուսափելի են։ Այս ամենը որևէ մի հավելյալ արժեք օրվա իշխանություններին չի տալու, քանի որ այն գործելավ ոճը, այն վարքագիծը, որ իրենք որդեգրել են, սա այլևս որևէ մի դրական երևույթ իրենց չի փոխանցելու։ Ժողովուրդը թե այսօր ներկայացված համեմատականը, թե մի շարք այլ նման դրվագներ հստակ արձանագրել են։ Խոստումներ, որ իբրև հենց այս իշխանությունն է, որ կարող է բացառել պատերազմը, այն նույն կերպ իրականությանը չի համապատասխանում, ինչպես իրենց մոտեցումը ընտրական օրենսգրքի վերաբերյալ։ Սիրելի հայրենակիցներ, այս առիթը ուզում եմ օգտագործել եւ չափազանց կարևորել 2026 թվականի ապրիլի 11-ին ժամը 17:00-ին Ազատության հրապարակում կայանալիք հանրահավաք։ Այն կոչվում է Միասնության հանրահավաք։ Այն նախաձեռնվել է մեր կողմից։ Եվ հենց խորհուրդը Միասնության հանրահավաքի նաև նրանում է, որ պետք է վերջ տանք պառակտումներին, որոնք կան մեր հասարակությունում, որոնք նախաձեռնվել են հենց օրվա իշխանությունների կողմից։ Չափազանց կարևոր է յուրաքանչյուրիս մասնակցությունը։ Աստված բոլորին պահապան, շնորհակալ եմ։